ընկերության նկատմամբ վերաբերվում քիմի ջայլոց ցանկացած երկում եւ մանավանդ Հայաստանում ձևավորվում է նախ եւ առաջ հանրության վերաբերմունքից դեպի դատարան եւ արդարադատություն։ Չի կարող լինել պետություն առանց արդարության, չի կարող լինել պետություն առանց արդարադատության եւ իրականում պետական ինստիտուտների վերաբերմունքը դեպի պետության կառույցը ստեղծելու եւ ընդհակառակ հանրության վերաբերմունքը դեպի սեփական պետությունը չափում է շատ բարձ չափանիշներով։ Թե ինչպես է փողոցում քայլող անձը վերաբերվում իր ոստիկանին, եթե փողոցում քայլող անձը իր ոստիկանին վերաբերվում է որպես պետության ներկայացուցիչ, խորին հարգանքով եւ համապատասխան ձեւ ոստիկանը իրեն պահում է որպես պետության ներկայացուցիչ, իր ցանկացած խոսք, գործունեություն, վերաբերմունք, ապա կա ներդաշնակություն հանրության եւ պետական կառույցի միջեւ, այսինքն կա ինչ-որ իմաստով արդար կառուցված պետություն։ Ավելի բարձր մակարդակի վրա դատական համակարգն է, ամենաբարձրագույն մակարդակը։ Հետևաբար, եթե մեր երկրում մենք դատելու ենք, արդյոք մենք արդար երկիր ենք, թե ոչ, արդյոք երկիր ենք, որտեղ կոռուպցիա չկա, կամ կա, նայելու ենք դատական։ Եվ այդտեղ շատ էական է, որպեսզի դատական համակարգը լինի լավագույն և մարդկանց մեջ հսկայական վստահություն առաջացնի։ Ինչ որ վերաբերում է արհեստական բանականությանը, ձեր էլեկտրոնային համակարգի օգտագործմանը իհարկե շատ գովելի է։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նույն բանը արվում է նաև նախագահական համակարգում, այնպես որ միացնել իրա դժվար չի լինելու։ Եվ սա ճանապարհ է, որ բոլորս պետք է գնանք, որովհետև աշխարհը շարժվում է այդ ուղղությամբ։ Եվ իհարկե դատական համակարգի աշխատանքը, բացի զուտ տեղեկություն հավաքելուց, մեծ քանակությամբ կապերը հաստատելուց գտնվում է հաջորդ քայլին վերլուծության եւ յուրաքանչյուր դատավորի եւ նաեւ ձեր խորհրդի համար արհեստական բանականությունը ի վերջո շատ արագ մի քանի տարի հետո դառնալու է լավագույն բարեկամը, որտեղ հնարավորություն է տալու ձեզ շատ ավելի էֆեկտիվ աշխատել, վերլուծել հսկայական քանակությամբ տվյալներ եւ վերել ոչ միայն հավասարների տեսքով, այլ զուտ առաջարկությունների։ Ուզում եմ ձեզ շնորհավորել ձեր հաջողությունների արդիվ, ուզում եմ մաղթել նորանոր հաջողություններ, ուզում եմ իմանալ բոլորդ եւ իհարկե պարոն Հարությունյանը, որ շատ լավ գիտի, որ իդեմս նախագահական ինստիտուտի դուք ունենալու եք լավագույն բարեկամ, որը աջակցելու է, որպեսզի դուք կայանաք, աջակցելու է, որպեսզի մեր երկրում արդարադատության նկատմամբ, արդարության նկատմամբ վերաբերմունքը էապես փոխվի եւ մենք մեր երկրի պետության եւ պետականության նկատմամբ լցվենք խոր հարգանքով բոլորս։ Երկին անգամ շնորհավորում եմ ձեզ այս առիթով եւ լավագույն մաղթանք։